ողորմության համար, իսեր խոսուր եկեղեցիների և սրբությունների, քեզ հաճելի սրբերի բարեխոսության և նրանց չարչարանքների, պատվական արյան, մաքուր նշխանների և դամբարների միջնորդության ողորմի և այցելի մեզ։ Ինչպես տարապեցրեցիր քո բարգությունը, նույնպես բժշկիր և մխիթարիր քո ողորմությամբ, որովհետև ինչպես մեր մեղքերի պատճառով մեր աչքերը ամայություն և ապականություն տեսան, այնպես էլ հանուն քո սիրելի սրբերի վերստին տեսնելու արժանացրու նրանց վերակորունությունն ու պայծառությունը։ Եվ ինչպես որ նրանցից դանդաղեցին և լռեցին օրհնության և փառաբանության ձայները, այնպես արա որ քո անվան փառքի համար վերստին զորանան և բարձրանան, որպեսզի բոլորն իմանան, որ քո անունը դրված է մեր և նրանց վրա, որը և մենք տեսնելով փառք և գոհություն առաքեն դեպի երկին, Հոր և Սուրբ Հոգու հետ, այսպես միշտ և աղիքյանս հավիներից ամեն, խաղաղություն ամենեցուն, Եվ ընթոք քույքում, Աստուծո երկիր պագեսում, առաջի կոտեր, ողորմած Աստծուն վերակրկնելով իմ պալատանքները խնդրում եմ և մեր ազգի մնաց որդի, այսինքն վանքերի, եկեղեցիների, եկեղեցականների և ամբողջ մեր ժողովրդի համար, որոնց այսօր հաստատում և բարեկարգ ես բարել։ Մեզ թափանցանքով աղաչում են, որ հետ այսուհետև քո սուրբ անվան փառքի համար խնամքի տակ պահես։ Մի նայիր մեր մեղքերին և անարժանություններին, այլ նայիր քո անսպաստ սիրուն և անվան մարդասիրությանը, և ըստ ինձ սխալական բնության և տղա մտքին, որ խնդրում եմ, դու կատարիր իմ խնդրանքը քո ամենագետ և անսխալ իմաստությամբ։ Դու որ ավելի լավ գիտես մեր պետքերն ու օգուտները, քան մենք, որ խնդրում ենք և գիտենք։ Այդ աղքանին խնդրեմ իբրև ավերս, քո իմաստուց առաջ դնելով գլխավոր և մեծամեծ բարեկարությունները, որոնք արել ես, հատկապես հայոց ազգից հիշում եմ մեր շնորհակալությամբ, որովհետև եթե ոչ մեր արժանավորության համար, գոնե նրանց խնայելով գթաս մեզ և ողորմես։ Արդ նախ հիշեցնենք քեզ օգնել Հիսուս Քրիստոս, քոյակերտ և քոյահաստատ աթոռը, որովհետև հավատի և հոգու մեզ տնող Սուրբ Էջմիածինը, որը քո իշխմամբ հիմնարկեցիր, քո աստվածային լույսով ձևակերպեցիր և ամենաիմաստ ճարտարապետ դու կառուցեցիր և հաստատեցիր։ Սուրբ Էջմիածինն ունեն մասում, որը որպես միայն պայծառագույն արեգակ ծագեցրեցիր Աղավնյան դաշտի վրա և որպես միակ լուսատու և պատմական ակն փայլեցրեցիր Վաղաշաբաթ քաղաքի վրա, որ իբրև քո անսպարելի շնորհների միակ շտեմարան կառուցեցիր հայկազյան ազգի մեջ և իբրև հոգեպարար պարգևների միակ մշտադու աղբյուր բխեցրեցիր Թորգոմյան վիճակի համար, որոնք ցանկալի և նախանձելի դարձրեցին նրանց բոլոր ազգերի և երկրների աշխարհում։ Նաև այս միակ գերազանցագույն և անհավանական պարգևը առանձնահատուկ սիրով մեզ հայ ազգից և քո փոքր հողին շնորհեցիր։ Եվ ոչ միայն այս, այլև բազում եղանակներով հատուկ սիրով ուրիշ ազգերի մեջ առանձնացրեցիր մեր ազգը, որովհետև թեպետ յուրաքանչյուր ազգ և ժողովուրդ աթոռներ և եկեղեցիներ ունեն, սակայն նրանք լուսաձև և աստվածակերտ չեն Սուրբ Էջմիածնի մեր աթոռի պես։ Ուրիշ հավատացյալ ազգերի հովավետն ու լուսավորիչները թեպետ սուրբ են, սակայն տասնիկ տարի բազմատեսակ
շարչանակների փորձության բողով չեն մաքրվել, պարզվել և մահից ազատվել, ինչպես մեր Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Թեպետ ուրիշ ազգեր անմարմին և Աստվածային բառնի մարմնացուցիչ, գիր և տաղ ունեն, սակայն մեր գրերի նման հատուկ քեզանից չեն շնորհված և քո պատվով չեն գրված։ Թեպետ բազում ազգերի կանչեցի դեպի քեզ և հավատացյալներ դարձրիր, սակայն քո սրբազան առաքյալների և աշակերտների քարոզությամբ և վարդապետությամբ այդ արեցիր, իսկ հայոց ազգին, որովհետև հատուկ ես սիրելի էր, չբավարարվեցին աշակերտներով և քարոզությամբ քոնը դարձնել, այլ կարծես թե անաշխատ և ամենակարող Աստվածը աշխատեցին և անգամ հոգացին, մինչև որ բռնությամբ և անօրինակ հրաշքներով դեպի քեզ կանչեցի և քեզ սեփական ժողովուրդ դարձրի։ Ուրիշ ազգերի վրա տեր թագավորներ և մարմնավոր իշխողներ կարգեցի, սակայն մեր հայոց ազգի և փոքր հոգի համար նույնքն եղավ թագավոր, տեր և իշխան, ավանդելով մեզ, թե ինքների թագավորություն այս աշխարհից չէ։ Եղես քո հարազատ Սուրբ Պողոսի, ովքեր քրիստոնյայի ես մարմինները խաչ պիտի հանեն, եթե այլ ազգիների ձեռքով երբևէ տանջում և խրատում ես մեզ, այն ևս քո հայրական և հատուկ սիրո նշաններն են, որովհետև ում սիրում ես, խրատում և հանդիմանում ես, որոնք քո հատուկ և գերազանցագույն սիրո և գթության նշաններն ու քարոզներն են, որ ունես մեր հայոց ազգի հանդեպ։ Իրավի ով Տեր, ինչպես մեր հանդեպ վարվեցիր, ուրիշ ազգեր և ժողովուրդներ հետ նույն կերպ չվարվեցիր, արդ այսքան բարերարությունների փոխարեն ոչինչ չունենք քեզ հատուցելու, այլ միայն շնորհակալությամբ հանդերձ հավիտյանս հավիտենից փառք և գոհություն մատուցենք քեզ անկարող Աստծու։ Արդ ավելի մեծ և ավելի գերազանց գործեր արեցիր փոքրել ու ավելի հյուրինները մի խնայիր մեզանից, ով բարերար և ողորմած Աստված, ում համար ամեն ինչ հնարավոր է և դյուրին։ Ուրեմն աղաչում ենք քեզ, ով բարերար և ողորմած Աստված, գոյահաստատ մենատորը և մայրը Սուրբ Էջմիածինը, որ ինքնև հատուկ փառք, պարծան և մխիթարություն մեզ հայ ազգից և լուսավոր ճակրով ողի շնորհեցիր, ըստ քո անսուտ խոստման անխախտելի հերի վրա հաստատուն և անշարժ պահիր։ Ի մխիթարություն, ի զվարճություն մեզ և մեր եկեղեցիների միջև աշխարհի վերջը քո Սուրբ Հոգուց մշտագեղ և հոգեպարար շնորհեն անպակաս հրամայրան։ Նրան, որ հաստատել ես մեր մեջ քո Սուրբ անվան փառքի համար, որը ստուր է զորացրու, պայծառացրու և փայլեցրու երկրի բոլոր ծագերում։ Քո ճշմարիտ խոստումի համաձայն, քո ոտքերի սուրբ տեղը բոլորի աչքերում միշտ փառավոր։ Թշրիր քո ամենակարող զորությամբ և խորտակի նրանց, ովքեր կհարվածեն այն բեմին, կուրացու նրանց աչքերը, ովքեր նենգությամբ նայում են նրան, զարդարում և պերճ պահիր նրան միշտ, քո յանքի հայրապետներով, շնորհափառ եպիսկոպոսներով և վարդապետներով և բոլոր հավատացյալներով։ Ներկա մեր հայրապետին, Դարեգին երկրորդ կաթողիկոսին, քեզ հաճելի նրա բոլոր գործերում և ընթացքներում ամենայն ժամանակական և ձեռնահասներում։ Քո սուրբ պայծառության և քո ծառաների մխիթարության համար նրան երկար տարիների խաղաղությամբ պահի։ Եվ մեր սուրբ աթոռի հետ պահի նաև
Աղբերով և իշխաններով, ժողովրդով և նրանց բոլոր հավատացյալներով հաղթեց, շինության, բարեկարգության և խաղաղության համար, զերծ և անապատ բոլոր օտար և թյուր անապատներից, քո ամենահավ զորություն, Սուրբ խաչի անպարտների նշանը, երկնային զինվորությունների բանակները և քո բոլոր սրբերի դասերը մեր եկեղեցիների և նրա հավատացյալների վրա ողջ գիշեր և ողջ ցերեկ պահապան կարգիր և կրկիր բոլոր հոգևոր և մարգավոր թշնամիներից և փորձություններից, որպես նրանց մեջ քո անհավիտյան փառավորվի։ Տեր Աստված մեր հոգևոր հովիվների և առաջնորդներին, Քոյաշունչ իմաստությունը և քոյապատկեր հեզությունն ու խոնարհությունը տուր, որպեսզի կամքին համաձայն քո հոտը հոգվելով Հովվապետիդ երևանու ժամանակ համարձակությամբ կարողանանք ասել. ահա ես և իմ հավատացյալները, և քեզանից փառքի պսակ ընդունել։ Նրանց զորությամբ և արիությամբ սպառազինիր, որպեսզի կարողանան դիմակայել ոչխարավոր քայլերին և մեր եկեղեցիների հավատքի ապականիշներին։ Մեր քահանաներին զգաստություն և մաքրություն տուր, որպեսզի կարողանան արժանապես ծառայել քո սուրբ խորհրդին և լինեն համարձակ Աստծուց և ժողովրդի նրանց աղոթքը մատուցելու քեզ և քո ողորմություն իջեցու նրանց մոտ, որոնք և քո կամքի համաձայն շահելով քո տված մնասը քեզանից բազմապատիկ կազմել։ Տեր սարգսակների, դպիրների, մեր եկեղեցիների ողջ հավատացյալների պարգեշտություն և ուսման սեր պարգևիր, որպեսզի յուրաքանչյուրը ինչ կոչման կոչված է, նրանում անարատ մնա, արժանապես ծառայի քո սուրբ եկեղեցում և քո կողմից կոչվի բարիք, ազնիվ և հավատարիմ ծառա։ Տեր քո փառքի և համայնքի համար ընդունիր աշխատավորների արդյունքը և քո սուրբ եկեղեցուն տրվող նվերները և նրանց փոխարենը ըստ հոգու և ըստ մարմնի բազմապատիկ տուր և արժանի արա այն երանությանը, որ ողորմածներին են ժառանգում։ Տեր մեր ժողովրդի իշխաններին և գլխավորներին քո հանդեպ բարեպաշտություն և սեր, հավատ, միմյանց հանդեպ սեր և միաբանություն, աղքատների ու փորձանքի մեջ եղողների համար գութ և խնամածություն տուր։ Քաղցր և սիրելի դարձու նրանց բոլոր իշխողների և բռնավորների աչքում, որպեսզի քո եկեղեցում պարծանք և ուրախություն լիներ, հասարակությանը ձեռնատու և մխիթարություն, հաճելի ծառաներ քեզ և քեզնից քո բոլոր սրբերի հետ վարձ ստանալ։ Տեր, հիշիր մեր ամբողջ ազգին, քո փոքրիկ հոտին, ամենքին ուրեն որ լինեն, մեծերին և փոքրերին, տղամարդկանց և կանանց, և քո մեծ ողորմությամբ այցելիր բոլորին։ Թող բոլորը սիրով և խաղաղությամբ, լուսավոր չափանց հավատով և առաքինի գործով ապահով կյանքով և բարգով կենցաղավարությամբ ապրեն։ Բոլորին ձեռնտու և օգնական եղիր ամեն ժամանակ, ննջելիս և արթնանալիս, տանը և ճանապարհին, ծովում և ցամաքում, առնելիս և տալիս, աշխատելիս և վաստակելիս, և նրանց բոլոր օգտակար և անմեղածին գործերը հաջողիր ու բարի ավարտի հասցրու։ Այլև հիվանդներին և ցավագարներին առողջ հարցրու, տրտմյալներին և վշտացածներին սփոփիր և ուրախացրու, բանտարկյալներին և գերիալներին ազատիր, տկարներին փրկիր, կարիքավորների հոգևոր և մարմնավոր կարիքները բավարարիր,
բոլոր անհնարին և անօգնականներին, բոլոր անճարներին և անօգնականներին օգնության հասիր և այցելիր, մեղքի մեջ անդարձներին և համարներին դարձրու իրենց չար ճանապարհներից և քո մեծ ողորմությամբ բոլորին ողորմիր և խաղաղության մեջ պահիր, որպեսզի բոլորին ողորմելով միշտ բոլորից փառավորվես։ Այլև խնդրում ենք քեզանից Տեր և Աստվածին, որպեսզի ամբողջ աշխարհին խաղաղություն տաս, թագավորներին հաշտություն, ենթականերին սեր և հնազանդություն, քաղաքներին, գավառներին և գյուղերին շենություն և ապահովություն, այգիներին և անդաստաններին պտղաբերություն և բոլոր բարիքներին լիություն և առատություն։ Այլև քո ողորմությամբ ամբողջ աշխարհից և ազգերից և մանավանդ հայոց երկրից և ազգից ողջ ցասումն ու զանազան ձախորդությունները, հիվանդություններն ու պես ցավերը, սովը, սուրը, մահտարաժամը և մյուս բոլոր վշտաբեր ու վնասաբեր պատահարները, որոնք քո ամենազոր հրամանով շարժվելով մեր մեղքերի համար գալիս են մեզ վրա, վերացրու, նաև զորացրու բազուկը մեր զինվորների և իմաստություն շնորհիր զորավարներին վերջնականապես ջախջախելու անօրեն թշնամու բանակն ու հաղթանակով մսակելու հայոց ազգի գլուխը և ազատագրելու քո կողմից մեզ տրված սուրբ հողն ու ապահով կյանքի հնարավորություն վաստակելու մեր զավակների համար, որպեսզի ամեն ինչում և ամենքի մեջ քո անունը փառավորվի Քրիստոս Աստված մեր հավիտյանս հավիտենից ամեն։ Սուրբ Աստված, Սուրբ և հզոր, Սուրբ և անհավ, ողջեցար վասն մեր ողորմյամեզ, Սուրբ Աստված, Սուրբ և հզոր, Սուրբ և անհավ, ողջեցար վասն մեր ողորմյամեզ, Սուրբ Աստված, Սուրբ և հզոր, Սուրբ և անհավ, ողջեցար վասն մեր ողորմյամեզ, Հարավորյան և օրյան և Սուրբույս Աստվածածին Մարիան, Մայր Քրիստոսի մատոզ աղաչյանս մեր, որդով քո և Աստուծո փրկելս մենսի փորձու տենել և ամենայն վտանգից մերոց։ Վասնսրի յոթյան ատուզեն աշնաս մերոց, բարեխոսամ Սուրբ Աստվածածին, և իջանով վրա մեր ողորմության դգության դյարնաստում, ամենակալտր Աստված մեր կեցով և ողորմյա, օրհնություն և փառք ունևորցու և ողջույն սրբով, այժմ միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Եվ
փրկություն լիազված մեզ եւ ուսացյալ եւ ցույց մեքինա եւ նաեւ դիցի մեզ փրկություն լիազված մեզ եւ հավատացիկ ես եւ ակունքին զորյետի դասված լիազված մեզ եւ ժողովուրդ որստերի խավարի եւ դեսս լույս մեզ լիազված մեզ եւ որ բնակյատերի խավարի եւ իսմերս մահուր լույս ակերսի արձես լիազված մեզ եւ քանզի մանուկցնավորտի եւ նվազես լիազված մեզ եւ որ իշխանություն յուրի վերահուսոտ յուրոց լիազված մեզ եւ որ ոչի անունուրամեցի խորքորը շնարք լիազված մեզ եւ ասկանչերի խորտագից լիազված մեզ եւ աստված զորի շրամ լիազված մեզ եւ իշխան խաղության հայրադեցելու հավիտների ծերացված մեզ եւ Տեր ողորմյա, մեր ձեռքերը երկինք ենք բարձրացնում Տեր Աստված մեր եւ խնդրում ենք քեզանից խնայիր քո հավատացյալների ուխտին եւ քո սուրբ եկեղեցիներին, որ ստացել ես քո սուրբ եւ պատվական արյունով։ Քո ժողովրդին անաստված հեթանոսների ձեռքը մի մատնիր եւ երբեք չասեն նրանք, թե ուր է նրանց Աստվածը։ Մեր մեղավոր սրտերը դեպի քեզ ենք դարձնում բազմագութ Աստված, ակն ունենալով քո առատ ողորմությանը, գթա մեզ եւ մեր երկիրը, մաքրիր մեզ մեր պիղծ գործերից, որոնք սովորության ուժով դարձել են մեզ իբրև երկրորդ բնություն։ Ընդունիր մեզ, բաց մի թող մեզ քո սուրբ ձեռքերից եւ մի մատնիր մեզ մեր թշնամիների ձեռքը։ Արժանավորության անբարտավան հոգով չենք կանգնած քո առաջ, այլ աղաչում ենք իբրև ողորմելի մարդիկ, որ արժանի չեք անգամ աղոթք մատուցել քեզ, չենք համարձակում խնդրել, որ կամքիցդ ետ կանգնես կամ հակառակ վարվես քո կամեցածին, որովհետև դու ես, որ ամեն ինչ ոչնչից ստեղծեցիր եւ ամբողջ տիեզերք իր բնակիչներով քո ձեռքում պահում ես որպես մարդ։ Դու երկինքը թզովդ ես չափում եւ ամբողջ երկիրը քո քիլով, լեռները կշերքի ես առնում եւ դաշտերը կշերքի մեջ դնում։ Դու գիտես հոր խորհուրդները եւ խորհրդակից ես նրան եւ հոր հետ միասին վճռում ես դադաստանները բոլոր։ Այժմ էլ արևետքը եւ արևմուտքը, հյուսիսն ու հարավը դրել ես կշերքի մեջ եւ կշերքը վեր բռնած ես պահում դեռ, որ ըստ մեղքերի ծանոթյան դատես քո արարածներին։ Դու գիտես արարածների գործերի չափն ու ամենքին ըստ իր գործերի պիտի հատուցես, որովհետև հասել է ժամը նախատինքի, հանդիմանության եւ դատաստանի։ Արդ մարդիկ չէ, որ դուրս են եկել միմյանց դեմ ճակատելու եւ պատերազմելու, այլ դու դատավորների դատավոր կանգնել ես երկիրը դատելու, որովհետև այս ժամը դատաստանի ժամանակն է։ Ով կհամարձակվի այս ժամին բերանը բանալ քո առաջ, կամ ով է, որ գիտե քո միտքը, որ դեռ խրատ է տաքել։ Արդ, եթե այժմ հատուցում ես մեզ մեր գործերի համաձայն, չենք կարող դեմ գնալ քո կամքին եւ հակառակը խնդրել քեզանից, այլ պետք է ասենք, օրհնյալ ես Տեր, մեր հայրերի Աստված, հավիտյանս գովաբանված եւ փառավորված է քո անունը, որովհետեւ արդար ես ամեն ինչում
եւ բերեցիր մեզ վրա, որ բերեցիր մեզ վրա։ Ճշմարիտ են քո բոլոր գործերը եւ ուղիղ են քո ճանապարհները եւ քո բոլոր դատաստանները ճշմարտություն։ Ըստ ամենայնի ճշմարիտ դատաստան արեցիր, ինչ որ արեցիր մեզ եւ մեր հայրերի սուրբ քաղաք Երուսաղեմին, որովհետեւ ճշմարտությամբ եւ հիրավի բերեցիր այս ամենը մեր մեղքերի պատճառով, քանի որ մեղանչեցինք եւ անօրենություն գործեցինք, ապստամբելով քո դեմ եւ առավել մեղանչեցինք ամեն ինչում։ Քո պատվիրաններին չասացինք, չպահեցինք եւ չարեցինք այնպես, ինչպես պատվիրեցիր մեզ, որպեսզի բարի լինի մեզ։ Այն ամենը, որ բերեցիր մեզ վրա եւ այն ամենը, որ արեցիր մեր դեմ, արդար դատաստանով արեցիր։ Արդ քո անվան համար մի լքիր մեզ իսպար եւ փրկիր մեզ ըստ քո սքանչելի գործերի եւ փառք մեր քո անվանը Տեր, որպեսզի չամաչեն քեզ վրա հույս դրածները, այլ թող ամոթով մնան բոլոր նրանք, որ չարինք են պատճառում քո ծառաներին, թող ամաչեն իրենց ամեն բռնությունից եւ նրանց զորությունը թող խորտակվի։ Եվ թող ճանաչեն, որ դու ես միակ Տեր Աստվածը եւ փառավորյալ ամբողջ տիեզերքում, եւ ամեն բանում ամբողջովին միայն քո ամենազոր կամքը թող կատարվի, որ հզոր ես կարող եւ ամեն ինչում արդար եւ սիրում ես ողորմյալ նեղյալներին եւ տագնապյալներին։ Դու գիտես մեր օգուտը Տեր եւ պատրաստում ես մեզ համար, ինչպես հաճելի է քեզ, եթե նեղությունները մեզ օգտակար են, հաճախակի դարձրու եւ եթե հաճելի են քո ողորմությունը շնորհիր մեզ։ Թող քո կամքը կատարվի մեզ վրա, ինչպես որ երկնքում է, եւ ինչ գա գավազանով էլ կամենաս մեզ խրատել, միշտ քո ձեռքում ենք։ Քավի Տեր քո ծառաների անօրենությունները, մեղքերն ու հանցանքները, որովհետև ով է այն մարդը, որ քո հանդեպ հանցանք կամ մեղք չի գործում, ոչ ոք երկրի վրա արդար չէ, ոչ իսկ մեկ հոգի։ Դու ես միայն, որ առանց մեղքերի ես, եւ արդարությունը քոնն է միայն։ Դու մեզ ոչնչի ստեղծեցիր, եւ այս կենդանության արժանացիր մեզ, հողերեններիս իմաստուն ու խոսուն ստեղծեցիր, եւ ցույց տվիր կյանքի եւ փրկության ճանապարհները։ Դարձար մեր փրկանքը, որպեսզի անմահության վիճակին հասցնես մեզ։ Հիշիր քո եկեղեցին եւ քո սուրբ արյամբ ստացար, որ քո սուրբ արյամբ ստացար եւ քեզ ընծայվածներին շների ձեռքը մի մատնիր, ամեն ժամ ողորմած ես Տեր, հեռացու սրտմրտությունն ու բարկությունը քո ուխտից եւ փրկիր քո եկեղեցին։ Տեր մեր եւ Աստված Հիսուս Քրիստոս, որովհետեւ ամեն ինչ քեզանից է եւ քեզանում է եւ քեզ ամենակալ հոր եւ կենթանարար Սուրբ Հոգուդ էլ փառք հավիտյանս ամեն։ Սանգստյան զաղոթս և զաղաչանս ընկած մարդասեր Աստված իհաճույս բարերար կամած քոց և մեր մեղացն և բազում անցանացն թողություն շնորհյա և քեզ փառք հավիտյանս ամեն։ Փառք է Տեր Աստված մեր, որ պարգևեց զորը զազվարյա և խաղաղության
իմեղած փրկյա, իչարյաց ազատյա, և ի գործս բարիս, առաջ նորտյա։ Արևոտորությանցն և պարաբանության արժանի արա, զամինեն հավատացյալս անվանդ կուք սրկով, և պայայի խաղաղության։ Էր Աստված մեր, դուս քո խաղությունդ ամենայն աշխարհի, բարձրս ասում են ևս պատուհաս, երախտավորած պտղադույց, սպասավորած և այնոցիկ, որ կնդհովանյա, սրբո եկեղեցվոյն հանգոցյան։ Էր Աստված, օգնյա թակավորածն Քրիստորից, և իշխանածն բարեպաշտից, զորած և զավակած նոցին, պահելով իր խաղաղության։ Էր Աստված մեր, պայազդար շնորհս և զեղբայրությունս մեր, ամբողջ և անխռով, ի կամս ողորմության քո։ Նշանակ, սուբյեկտ պատվական խաչիվ քո, հալացյալ,